Ես ուզում եմ, որ Հայաստանում գործարար հետաքրքրություններ ունեցող ու ապագայի ծրագրեր մշակող արտերկրյա և հայրենի բոլոր գործարարները, մեր քաղաքացիներն ու աշխարհասփյուռ մեր հայրենակիցները մեկ անգամ ևս տեղեկացված լինեն, որ Ա. Առաջիկա ամիսների ընթացքում Հայաստանը սկսում է նոր ատոմակայան կառուցել. Բ. Առաջիկա տարիների ընթացքում սկսելու է Իրան-Հայաստան երկաթուղի կառուցվել. Եվ Գ. Առաջիկա ամիսների ընթացքում համահայկական բանկ ու ներդրումային հիմնադրամ է ստեղծվելու, որոնք մեծամասշտաբ ծրագրեր են ֆինանսավորելու։ Հարցնում եք, կկարողանանք? Պատասխանում եմ, որ կկարողանանք։ Հեշտությամբ կկարողանանք, եթե միասին գործենք։ Այս հայտարարությունից 3 տարի անց 2011-ի հունիսին ընդունվեց օրենք համահայկական բանկի մասին, և համահայկական բանկ բաց բաժնետիրական ընկերությունը մի քանի ամիս անց սկսեց իր գործունեությունը։ Համահայկական բանկը Հայաստանում մի նոր տեսակի ֆինանսական կառույց է։ Բանկի նպատակն է ֆինանսավորել արտահանման միտված Հայաստանի միջին չափի ձեռնարկությունների երկարաժամկետ ներդրումները։ Թե արտահանման ուղղված ինչ վարկեր են տրամադրվել հայտնի չէ, առհասարակ այս կառույցի մի քանի տարիների գործունեության մասին հանրությանը գրեթե ոչինչ հայտնի չէ։ Բանկի կայքէջում ևս հնարավոր չէ ցանոթանալ վարկառուների կամ հաջողության որևէ պատմության։ Համահայկական բանկի առաքելությունն է նպաստել Հայաստանում մասնավոր ոլորտի մրցունակ միջին ձեռնարկությունների արտադրողականության և արդյունավետության բարձրացման ու ինստիտուցիոնալ բարելավմանը զարգացման ծրագրերի երկարաժամկետ ֆինանսավորման միջոցով, կարտում ենք բանկի կայքեջում, նաև տեղեկանում, որ սա առևտրային բանկ չէ և մրցակցության մեջ չէ առևտրային բանկերի հետ։ Համահայկական բանկի միակ հիմնադիրն ու բաժնետերը մինչ այժմ Հայաստանի կենտրոնական բանկն է։ Մինչդեռ հիմնադրման սկզբում Հայաստանի իշխանությունները հայտարարում էին, որ բանկի կանոնադրական կապիտալը հասնելու է 100 միլիոն դոլարի, դրանից 20 միլիոն դոլարը տրամադրել է պետությունը, ի դեմս կենտրոնական բանկի, մյուս 80 միլիոն դոլարը պետք է հայթայթվեր այլ աղբյուրներից։ Սակայն բանկի կապիտալն այս տարիների ընթացքում ոչ միայն չի գերազանցել պետության տրամադրած 20 միլիոնը, այլ մաշվել է մինչև 15.5 միլիոն դոլար։ Համահայկական բանկը իր միջոցները հավաքագրում է միջազգային ֆինանսական կազմակերպություններից և զարգացման ուղղված մասնավոր աղբյուրներից։ Բանկը նաև հայտարարում էր, որ կարող է պարտատոմսեր թողարկել, որպեսզի սփյուռքի մեր հայրենակիցները այդպիսով կարողանան մասնակցել Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Համահայկական բանկը 5 տարվա ընթացքում կնքել է 23 վարկային պայմանագիր, որոնցից 6-ը վաղաժամկետ լուծարվել են ներդրումային մթնոլորտի վատթարացման պատճառով։ Բանկն ունի այսօր գործող 17 վարկ ու դրա շրջանակներում տեղապաշխված 4.7 միլիարդ դրամ։ Բանկի պորտֆելն ընդգրկում է ներգնաց զբոսաշրջության, ջերմոցային մշակաբույսերի արտադրության, շինանյութերի ու հագուստի արտադրության ոլորտները։ Մամուլում լուրեր են շրջանառվում, որ կենտրոնական բանկը ցանկանում է ազատվել համահայկական բանկից, քանի որ այն դարձել է բեռ ու չի հասել իր նպատակներին։ Տեղեկատվություն կա նաև, որ բանկի գլխավոր տնօրեն Վահարամ Ներսիսյանցը ստանում է ամսական շուրջ 20,000 դոլար աշխատավարձ։ Համահայկական բանկը չի պարզաբանում այս լուրերը, Սիվիլնետին բանկը չի պատասխանել ոչ աշխատավարձի չափի, ոչ էլ աշխատակազմի թվի մասին հարցումներին, դա համարելով առևտրային գաղտնիք։ Բանկը չի հստակեցնում նաև, թե քանի հոգուց է բաղկացած իր աշխատակազմը։ Եվ չնայած համահայկական բանկը չի կարողանում իր բաժնետերերի ցանկն ու կապիտալը համալրել, բայց դա չի խանգարում, որ օրինակ 2015-ին 330 միլիոն դրամ ծախսի աշխատակազմի ծախսերի վրա, 2015-ին բանկի վարչական ծախսերը կազմել են 226 միլիոն դրամ, բանկի տոկոսային եկամուտները անցյալ տարի կազմել են 580 միլիոն դրամ, իսկ զուտ-շահույթը 213 միլիոն դրամ, այսինքն զուտ-շահույթի գումարից ավելի գումար է ուղվել վարչական ծախսերին։ Մեկ այլ տվյալ ոչ առևտրային համարվող համահայկական բանկի գործունեության արդյունքների մասին. 2015-ին բանկի տեղապաշխած վարկերի ամբողջական պորտֆելը կազմել է 4.7 միլիարդ դրամ։ Համեմատության համար նշենք, որ օրինակ Ամերիա բանկի կողմից 2015-ին փոքր ու միջին ձեռնարկությունների ու բիզնես ներդրումների վարկավորումը կազմել է 10.3 միլիարդ դրամ, ավելի քան կրկնակի ավել, քան համահայկական բանկինը։ Որակյալ վարկային պորտֆելի ձևավորմամբ կհաջողի ապահովել վստահության բարձր մակարդակ։ Դա այնուհետև թույլ կտա ներգրավել նոր ֆինանսական միջոցներ, նախնարաջ միջազգային ֆինանսական կազմակերպություններից, սկզբում վարկի, ապա նաև կապիտալի համալրման միջոցով։